Ողջույն, իմ սիրելի ընթերցասեր հասարակություն, բարի գալուստ մեր գրական հարթակ։ Եթերում իմ Սեգ Աբոլ իմ գրական հեղինակային հաղորդաշարի հերթական թողարկումն է, որն ըստ ավանդույթի նվիրված է իմ ստեղծագործական գրական ողջ տարերքին։ Եւ այսպես այսօր ձեր դատին եմ ուզում հանձնեմ մեկ թարմ, շատ թարմ ստեղծագործություն, որը ժամեր առաջ է ձոնվել եւ իրոք գրել եմ այն ծնկաչոք։ Եւ այսպես. Շնորհակալ եմ, Տէր իմ Աստուած։ Ծնկաչոք գրում եմ տողերս։ Փառք եմ տալիս, փառաբանում եմ։ Գիտեմ, լսում ես աղօթքներս, քո ծառան եմ ես, խոնարհ ու հեզ։ Ամէն քայլիս մի նոր հրաշք կայ, մի նոր շող ես պարգեւում դու ինձ։ Հոգիս ճչում է. Աստուած միշտ կայ, երբեք բաց չի թողնի իմ ձեռքից։ Շնորհակալ եմ, Տէր իմ Աստուած, որ իմ կողքին դու բացակայ չես։ Միշտ ուղղում ես քայլերս շեղուած, գիտեմ, ամէն քայլիս վկայ ես։ Ամէն քայլիս ուշադիր ես դու, չես թողնում երերամ ընկնեմ։ Սէր չունեմ ես քո հանդէպ շինծու, շնորհակալ եմ, որ քեզ ունեմ։ Իրոք որ, սիրելի հասարակություն, իրոք որ Աստուած կայ, Աստուած մեծ հրաշքներ է գործում, ինչի ականատեսը կրկին ու կրկին այսօր ես դարձայ։ Շնորհակալություն, Աստուած ձեր հետ եւ ամենայն բարին։ Ձեզ հետ էի ես, Բարթողիմէոս Միրոյի Շաշիկյանը։ Ցտեսություն։